Ազգային ժողովրդի կամավորի հայտարարությունը կարծիք պայմանագրի 13 հոկտեմբեր 2021 թվական 103-րդ չարաղետ տարելիցի կապակցությամբ 2024 թվականի հոկտեմբերի 13-ին հայ ժողովուրդը տխրանշելու է կարծի պայմանագրի ստորագրման 103-րդ չարաղետ տարելիցը։ Ստորագրված լինելով ավելի քան 100 տարի առաջ, այս անօրինական փաստաթուղթը շարունակում է իր գործանարար ազդեցությունն ունենալ Հայաստանի Հանրապետության քաղաքական ճակատագրի վրա։ Կարսի պայմանագրի միանշանակորեն կարելի է դիտարկել որպես Ռուսաստան-Թուրքիա գործակցությամբ կայսերապաշտական քաղաքականության ակնառու օրինակ, որի միջոցով այս երկու ուժերը լուծեցին իրենց շահերը Հարավային Կովկասի տարածաշրջանում, որտեղ արելով Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի իրավունքները ու օրինահաստատ պահանջները։ Ստորագրված չլինելով պետությունների միջև, այն կարելի է դիտարկել ընդհանրապես որպես երկկողմ գործակ, որը հստակորեն արտացոլում է ռուս-թուրքական կայսերապաշտության առ այսօր շարունակվող նպատակներն ու ռազմավարությունը տարածաշրջանում։ Դրանք են առաջինը համագործակցության նպատակներ, ազդեցության գոտիների բաժանում։ Ռուսաստանն ու Թուրքիան տևական դարեր շարունակ մրցակցել են և շարունակում են մրցակցել Կովկասում ազդեցության գոտիներ ձևավորելու համար։ Կարսի, իսկ մինչ այդ Մոսկվայի գործարք պայմանագրերով նրանք վերահաստատեցին երկու պետությունների ազդեցությունը Հարավային Կովկասում, ապահովելով նրանց համար որոշակի կարգավիճակ և վերահսկողություն տարածաշրջանի նկատմամբ։ Երկրորդ, Հայաստանի և հայ ժողովրդի շահերի ոտնահարումը։ Կարսի պայմանագիրը դրսևորեց կայսերապաշտական երկու պետությունների, խորհրդային Ռուսաստանի և քեմալական Թուրքիայի ձգտումը լուծել իրենց շահերը չհիմնվելով տեղի ժողովուրդների ցանկությունների վրա։ Հայաստանը լինելով փոքր և խոցելի պետություն, դարձավ այս գործարքի զոհը, կործնելով իր տարածքների զգալի մասը։ Թուրքիան ստացավ Կարսի մարզը, Արդահանը և Սուրմալուն, որտեղ գտնվում էր հայ ժողովրդի համար սրբազան Արարատ լեռը։ Նախիջևանը դրվեց Ադրբեջանի ենթակայության տակ։ Կարսի 1921 թվականի այս գործարքը եղել և մնում է անօրինական, քանի որ ստորագրողներից ոչ մեկը ստորագրման պահին չի ներկայացրել ինքնիշխան պետություն, այսինքն չի հանդիսացել ճանաչված պետության օրինական կառավարության լիազոր ներկայացուցիչ։ Կարսի գործարք պայմանագիրը ստորագրման իսկ պահից ոտնահարել է միջազգային իրավունքի մի շարք հիմնարար դրույթներ, ջուս կոժենսներ, ուստի ըստ պայմանագրերի մասին օրենքի Վիեննայի 1961 թվականի միջազգայինագրի 53-րդ հոդվածի Կարսի պայմանագիրը միջազգային իրավունքի տեսանկյունից եղել և մնում է որպես անօրինական գործարք, որպես ապօրինի փաստաթուղթ։ Երրորդ, տարածաշրջանային քաղաքականության փոփոխությունները և Նախիջևանի հարցը։ Պայմանավորված տարածաշրջանում ուժերի ռազմավարական վերադասավորումներից և նոր աշխարհաքաղաքական պայմաններից Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան հնարավոր միջանցքի շրջանակում Հայաստանի Հանրապետության կամքից անկախ հնարավոր է Նախիջևանի հարցի վերաբացում։ Տրանսպորտային և տնտեսական նախագծերը կարող են խթանել այս հարցի նոր քննարկումները և դա կապված է լինելու Իրանի և Միացյալ Նահանգների առաջիկա հարաբերություններից, ինչպես նաև Վրաստանում հոկտեմբերի վերջին կայանալիք ընտրությունների արդյունքից։ Եզրակացություն։ Կարսի գործարք պայմանագիրը շարունակում է մնալ որպես անօրինական փաստաթուղթ արևմտյան ժողովրդավարությունների լռության և սեփական խղճի հետ գործարքի վկայություն ու անարդարության խորհրդանիշ, Ռուսաստանի և Թուրքիայի կայսերապաշտական ուժերի նենգ ու ուխտադրուշ համագործակցության ապօրինի ծնունդ, ազգային ժողովրդավարական բևեռի խորհուրդ, 13 հոկտեմբերի 2024 թվական, Երևան։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։